2023 թվականի հունվար մարտ ժամանակահատվածում 2018 թվականի նույն ժամանակահատվածի համեմատությամբ առաջին 1000 խոշոր հարկատուններից հավաքագրվել է 113.4%-ով ավելի հարկ, այսինքն 18 թվականի առաջին 3 ամիսների համեմատ խոշոր հարկ վճարողները կրկնապատիկից ավելի հարկ են վճարել։ Սա կարևոր է, որպեսզի մենք տեսնենք, որ ոչ թե այսպես ասած փոքր տնտեսվարողներին ենք միայն հարկային դաշտ բերում, այլև նաև խոշորներին։ 2023 թվականի հունվար-մարտ ժամանակահատվածում 18 թվականի նույն ժամանակահատվածի համեմատությամբ առաջին խոշոր հարկատուններից հավաքագրվել է 91.6%-ով ավելի հարկ։ Այս էլ 1000 խոշոր հարկ վճարողների հետ կան ավելի խոշորները, ամենախոշորները և նրանց պարագայում նույնպես համարյա կրկնապատկվել է նրանց վճարած հարկերը։ Իսկ էլի նույն ժամանակահատվածում 100 խոշոր հարկատուններից հավաքագրված հարկերի ընդհանուր գումարը կազմել է առաջին 1000 խոշոր հարկատուններից հավաքագրված ընդհանուր գումարի 55.7%-ը, այսինքն 100-ը 1000-ի կեսից շատն է տվել գումար։